Կյանքս երազի մեկնություն էր սոսկուր, խորուրդ ուներ չասված ամեն խոսք։ Մեզ ոչ մեկը չի ճանաչում։ Մի անգամ մի 10 տարի առաջ դիմ ընտրությունների ժամանակ ավականու անդամի թեկնածություն էի դրել, որպեսի մշակույթի բանի հարցերով մարդ լինի ընտեղ։ Քանի ձայն տված լինեն, որ լավ լինի։ Էն էլ մեր ես թաղում, 7 ձայն, որից երկուսն էլ երևի մեր տնեցիքն էին տվել։ Դե հիմա ասում ես սենց, նենց։ Ուզում ես իմանաս, ես խրովածել եմ ես մարդկանցից, ամեն նեղտեղին ես եմ հասել սրանց, հազար բան է եղել ժամանակին, միջնորդել եմ, եկել են ինձ ասել են ես հարցը ոնց անենք, ես ջուրն է, էն է, բայց հենց տեղը եկավ, ես ով եմ, ինձ չեն ճանաչում։ Ինձ ճանաչում է գրական աշխարը, նորմալ կարդացող մարդիկ մի քիչ, մեկ էլ պրեզիդենտներն են մի քիչ ճանաչել, բայց ինձ ամենաշատը ճանաչածը ինձ ոչ մի պարգև չի տվել։ Հիմիկվա ախր մարդկանց իմ պոեզիան չի հետաքրքրում, իրեն հացը բանն է հետաքրքրում, ոնց անի, մինչև մի քիչ սոցիալական վիճակը չլավանա, այդ հոգևորը մարդուն պետք չէ։ Ինչ որտեղ վախենում եմ, որ սխալ լինի իմ կարծիքը, որտեղ համենայն դեպս սուբյեկտիվ բան է, պոյը մի քիչ ավելի, պոյետը չէ մի քիչ այլ կարգի է նայում։ Լորին կորցրեց նրան, կորցրեց բանաստեղծի, որի հիշատակի առջև լորեցին ու հայը դեռ երկար պիտի խոնարհվի։ Նույն լորեցին ու նույն հայը, որից Հրաչ Հասարուխանը գնաց խռոված։ Հիմիկվա մարդուն իմ պոեզիան չի հետաքրքրում, առիթի դեպքում ասում էր Հրաչ Հասարուխանը։ Հետո շարունակում, մարդիկ հացի խնդիր ունեն, այսպես ասես արդարացնում էր անարդարը։ Իսկ իրականում մեծարանքի արժանի բանաստեղծի պոեզիան հետաքրքրում էր բոլորին կամ շատերին, ովքեր խոստովանում էին, Սարուխանը մեծ բանաստեղծ է։ Բանաստեղծ, ում ոչ կոչումներ, ոչ էլ գնահատանք պետք չէր, նրա լավագույն գնահատականները իր գործերն էին, որոնցից յուրաքանչյուրը մի դաս է այսօրվա սերնդի համար։ Բայց քիչ չեն նաև գնահատականները, Հրաչ Հասարուխանը արժանացել է տարվա լավագույն առաջին գիրք Հայաստանի գրողների միության հայ պոեզիայի բարձրագույն Ավետիք Իսահակյանի անվան մրցանակների, պարգևատրվել է Մովսես Խորենացի գրական վաստակի համար մեդալներով, Հայաստանի մշակույթի նախարարության ոսկե մեդալով, Հայաստանի վարչապետի շնորհակալագրով, Հայաստանի գրողների միության վարչության անդամ է, արժանացել է Լորվա ասպետ Մարգահովիտի պատվավոր քաղաքացի կոչումներին։ Իսկ նրա գլխավոր կոչումը մարդ կոչումն է, մարդով համեստությամբ թաքցնում էր իրեն ու երբ խոսում էր անհասելի հանդարտությամբ, իր մեծության մասին ամենքից ու ամեն բանից կարելի էր իմանալ, բայց սեփական շուրթերը, սեփական եսի մասին լուր էին մշտապես։ Վիլյամսարյանը ասում է, եթե բարին չլիներ, բարին հաստատ կա, մարդկությունը կվերանար, այս մարդկությունը վարությամբ է, չէ, շփվում, ապրում։ Հրաչ Հասարուխան, հայ թարգմանիչ, բանաստեղծ, հեղինակ է, եզրագծեր, հրաշք օրեր, վկայություններ, այլ ժամանակներ, Աստծո առավոտ և այլ ժողովածուների, Հայաստանի գրողների միության անդամ է 1978 թվականից, Հրաչ Հասարուխանը սովորել է Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանի գեղանկարչության բաժինը, ապա ուսումը շարունակել է Վանաձորի Մանկավարժական ինստիտուտի լեզվագրական ֆակուլտետում։ 1983-ին ավարտել է Մոսկվայում Մաքսիմ Գորկու անվան գրականության ինստիտուտում կազմակերպված հատուկ դասընթացները։ Արտի բանաստեղծության երևելի դեմքերից մեկը, որքան հաշտ էր ամենքի ու ամեն բանի հետ, այնքան անհաշտ էր նրա խաղաղությունը։ Հրաչ Հասարուխանին հաճախ կարելի էր տեսնել հայքի հրապարակում, մտամոլոր քայլելիս, հաճախ միայնակ, հաճախ գրչակիցների կամ պարզապես ընկերների հետ։ Այդքան ազդեցիկ գրիչ ունեցողի շուրթերը խոսում էին քիչ բացառապես տեղին ու բացառապես կարևոր բաների մասին։ Որտեղ էլ որ լիներ Հրաչ Հասարուխանը, փորձում էր ինչ-որ լավ բան անել, եթե հասակակից, ապա մի քիչ հաց լիներ, մի քիչ էլ գինի, եթե սերունդներ, ապա խորհուրդներ ու կյանքի դասեր։ Տերևների տակ թող սերը քնի, մոմերը հալվեն կաթիլ առ կաթիլ, մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի, ատիր խնդրում եմ շուրթերս, ատիր, լուսին այս գիշեր ագրավ կդառնա, աստղերը մոշի փայլփլուն հատիկ, խղճմտանքներիդ հաշիվը խառնած, ատիր խնդրում եմ աչքերս, ատիր, թող այս գիշեր էլ սրբերնից խապեն, սատանան հառնի երկնքի պատին, աղոթագրքի մրուրը լափեմ, ատիր խնդրում եմ մեղքերս,
ատիր, թող զուգավորվեն ժպիտով ցինիկ, ստույգ դժողքն ու դրախտը պատիր, մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի, ատիր խնդրում է աղոտքս, ատիր։ Հրաչասարուխանը նաև մեծ հայրենասեր էր, հայրենիքը անվանում էր իր հիշատակած միակ երկիրը։ Դու իմ հետադարձ հասցեն ես միակ և իմ եզակի ճակատագիրը, իմ բաց երկերը, իմ վերքերը փակ, իմ հիշատակած միակ երկիրը։ Անկրկնակոշիկ համապատմության սայթակումները մեզ աղավաղել և թաց երկերս փակ, վերքերիս մեջ սատանայաբար փորձել են թաղել, որպեսի դառնամ թափառող ծրար, չունենամ նույնիսկ հետադարձ հասցե, բայց մենք վերստին փարվել ենք իրար ու հուսաբանել, Տեր մի Արաստծե, դու իմ հետադարձ հասցեն ես միակ իմ անկրկնելի ճակատագիրը, իմ բաց երկերը, իմ վերքերը փակ, իմ հիշատակած միակ երկիրը։ Հրաչասարուխանը կա, բանաստեղծը, թարգմանիչը, հայրենասերը ու սիրո երգիչը կա, ու ինչպես ինքն է իր բանաստեղծություններից մեկում ասում, ահա և չկամ, և իմ փոխարեն մնացին երգերն իմ թերահայտ, և հիմա պիտի լոգ երգերն այդ մոռացվող անունն իմ փոխարեն, ու որքան էլ այո հավերժական է Հրաչասարուխան բանաստեղծը, հիմա բոլորը գիտակցում են ամենակարևորը, որքան բան չգրեց գրիչն այդ հզոր, որ էլ ոչ մեկին չի պատկանելու, չի ենթարկվելու ոչ մի խենթ մտքի։ Ինչ ասեմ, ցանկանալ առողջություն առաջին հերթին, մարդիկ առողջ լինեն, եթե առողջ լինեն մի ձևով էլի դրսի բարեկամության հաշվին, ներսի ընկերության հաշվին, ամեն կերպ էլի կապրեն, առողջություն եմ ցանկանում և համբերություն եմ ցանկանում, համբերությունը մեծ բան է, համբերանք և մի բանաստեղծությամբ կավարտեն։ Անձրևն անցներ ու մամուռը փայլեր պատին, մի թռչուն գար ու ժամերով պատին նստեր, ու աչքերում հառներ պատկերն Արարատի, համբերություն դուր թռչունի, երկնային տեր, ու թռչունն այդ ամեն գիշեր դուրս կանչեր ինձ ու շշնջար հայրենավաղ երգի խոսքեր, ու արյունս վերջի վերջո ճանաչեր ինձ, համբերություն դուր արյանս, երկնային տեր, ու թռչունն այդ երբեռանար չարտասվեի, ու թռչունն այդ հեռանալիս լացը զսպեր, ու օրերը մեկիկ մեկիկ ետ դարսվեին, համբերություն դուր օրերին, երկնային տեր, ու երևար նախնաշխարհի կենտրոնը վես, երկինքը բար ու երկիրը բարի ստվեր, ու լինեինք, չլինեինք թռչուն ու ես, համբերություն համբերանքիդ, երկնային տեր։ Սարգիս Գոքորյան, մոլորակ։